Մարսելի հայ համայնքը բազմաշերտ է։ Երկար տարիների ընթացքում այստեղ են եկել հայերի տարբեր հոսքեր։ Մարսելի հայերի մի ստվար հատված Պոլսից է, կա անգամ Պոլսահայերի միություն։ Այդ ենթահամայնքի վառ ներկայացուցիչներից է Խաչիկ Ելմազյանը։ Խաչիկը ծնվել է Թուրքիայի կենտրոնական Յոզգաթ նահանգում եւ շատ փոքր հասակում ընտանիքով տեղափոխվել Ստամբուլ։ Նախնական կրթությունը ստացել է Պոլսի Սահակյան Նունյան հայկական վարժարանում, այնուհետև շարունակել է ուսումը Սուրբ Խաչ դպրևանքում։ 1915-ին սկսյալ իմաստնավորի պայց կեմալական շարժումներուն 1920-23-25-26 բազմաթիվ հայորդիներ բոլիսեն կախտած են ստիվողապար եկած հաստատված են իմաստնավորի մարսել քանի որ անդեղենտոս առաջին նավահանգից քաղաքն է Մարսիլիա եւ եկած Մարսիլիո մեջ ցանազան թաղերում է Սեն-Ժերոմ, Բոմոն, Սենտ-Անտոան, Բուլվարոդո, Սեն-Լու եւ այլն այդ տեղները հաստատված են ուրեմն բոլսեցիները երբ հոս եկած են իրենք զիրենք բնականորեն շատ ղարիբ սկացած են լեզուն չեն գիտեր դուն չունեն խանութ չունեն աշխատելու մեկ խոսքով եւ Գարչ խոսքով հաց չունեն ուդելու։ Բնականորեն սկսած է մեկը մյուսին հետ շփվելու, կապարներ առնելու, աշխատելու համար, դուն գտնելու համար եւ այլն, այսինքն մեկ խոսքով նոր կյանքը շարունակելու համար։ Եղած են բարեփոխտապար այդ տարիներուն խելացի խղճամիտ բոլսեցիներ միտք ունեցած են բոլսահայ մշակութային եւ հայրենակցական միություն մգազմել այսօր հայրենակցական միություն իր նշանակությունը գործընթացած է բայց այդ օրերուն բազմաթիվ հայրենակցական միություններ կային 1925-ին վերջը 30, 35, 40, 45-ին եւ այլն անոնց կարգին հիմնված է նաեւ բոլսայ մշակութային եւ հայրենակցական միությունը բարձրապես օգնելու համար մեկը մյուսին Վերջին շուրջ 10 տարիների ընթացքում Խաչիկը ստանձնել է նաև Պոլսահայերի մշակութային միության ատենապետության պարտականությունները։ Հայ համայնքը ինչպես ամբողջ աշխարհում, այնպես էլ Մարսելում հիմնականում հավաքվել է եկեղեցու եւ դպրոցի շուրջ։ Համախմբելու հատկություն ունի նաև երգչախումբը։ Խաչիկը մասնագիտությամբ երաժիշտ է եւ խմբավար։ 1977 թվականին Մարսելի Սրբոց թարգմանչած եկեղեցու վարչությունը նրան հրավիրել է Մարսել նոր երգչախումբ հիմնելու խնդրանքով։ Այդպես ստեղծվել է Մարսելի Սահակ Մեսրոպ կոչվող հայկական երգչախումբը։ Ի հիշատակ 5-րդ դարի նշանավոր գործիչներ Սահակ Պարթևի եւ Մեսրոպ Մաշտոցի։ Այսօր երգչախումբը բաղկացած է շուրջ 60 հոգուց։ Երգչախումբը խումբ բառը գա մեջը։ Միավորելու, միադեղելու դեղ է։ Աղջիկները դղաները գուքան, միասին գխորին, միասին գխոսին, նախ եւ առաջ կարևորը սա է։ Երգչախումբը կարևոր է նաեւ ծանոթանալու համար մարդու յուրահատուկ մշակույթը, ոգեղեն արժեքները, ինչ նշանակություն պիտի ունենար մարդու, որևէ մարդու համար, եթե կյանքի մեջ ռիթմ, ըսված բանուկոյություն չունենար, սիրտ անգամ ռիթմով գշարժի։ Սահակ Մեսրոպ երգչախմբի անդամները կամավոր են հաճախում փորձերին եւ համերգներ են տվել ինչպես Ֆրանսիայի շատ քաղաքներում, այնպես էլ Հայաստանում, Երևանում եւ Գյումրիում։ Խաչիկի խոսքով դա երազանք էր, որն իրականացավ։ Խմբում կան անդամներ, որոնք երգում են խմբի ստեղծման օրվանից, բայց կան նաև երիտասարդներ, նրանք հիմնականում հայաստանցիներ են։ Անի Տոնապետյանը երգում է երգչախմբում ստեղծված օրվանից։ Երգում է նաև Խաչիկի կինը, Ժուլիետ Ելմազյանը, որը Մարսելի կոնսերվատորիայում դաշնամուրի ուսուցչուհի է շուրջ 35 տարի։ Ես ծնվել եմ Բոլիս եւ իմ ուսումս երաժշտական թե դպրոցական իհարկե Բոլսո մեջ ըրած եմ, հետո մեկնած եմ Գերմանիա որպեսզի ավելի գադարելակորձեմ իմ երաժշտական ուսումս։ Ուրեմն այդքից հետո հաստատվեցանք եւ քանի մդարիներ հետո ես սկսա նաեւ դասավանդել կոնսերվատվարի մեջ։ Առաջ ես կնվագեի, հիմա որ աշակերտս այլևս հասերը եւ լավ կնվագե, ուրեմն ես դեղս փոխեցի, հիմա այլևս կերկեմ։
ծնվել եմ Ֆրանսա։ Իմ գարդիկով 1915-ի ճարտեն վերջը մշակույթին մեջը միայն երկու բան կա՝ լեզուն պահելը եւ երաժշտությունը։ Ձև մնե որ իրարու հետ գտնվենք հայերս միասին, ալ չեն ասեր քաղաքականությունը մեկ կողմ գտնեն, աչակոմյա ես, տախակոմյա ես, ամենքս միասին։ Մեծ ընտանիք կգազմենք։ Մարսիլիա եմ ծնվել, 65 տարեկան եմ, իսկ ծնողքս ինքն ալ Մարսել ծնած է, լահայրս կամ մայրս, ճիշտ ցեղասպանության հետո եւ միշտ ինձ հայ երաժշտության մեջ բացեն, ցուցած են, ինչպես քուր եղբայրներս եւ ուրեմն 40 տարի առաջ երբ որ երգչախումբը հիմնվեցավ, բնական օրեն ասեմ մեր ընտանիքը 10 հոգիով երգչախումբի մեջ մտավ, իսկ այսօր միայն ես եմ որ կներկայացնեմ Մինասյան ընտանիքը։ Փաստ մնե որ մեր մշակույթը միշտ ողջ է, արդասահմանում, Ֆրանսիայում մանավանդ։ Եթե Հայաստանը լայի Բադալյանի, Գավրուպենի, Հովանեսյանի աշակերտ կդառնայի անպայման եւ ինչու՞ չէ, թերևս երգիչ կդառնայի։ Արիթմն է երգչախումբը իմ գարդիկով բահելու համար մեր ինքնությունը, որին ես շատ կարևորություն կտամ եւ շեշտը գտնեմ անոր վրա, իմաստնավորի սպիրկի պայմաններում մեջ։ Ինչքան լավ է որ մարդ արարած ունենա դարբեր քույներ մշակույթի։ Սա մեկ հարստություն է մարդ էյագի որևէ ցեզի համար ինձ համար հարստություն է։ Թե ոչ միաբաղաղ պիտի դառնար կյանքը մարդուն համար, մարդկային ընկերության համար եւ մոնոտոն, ինչպես կսեն, միաբաղաղ պիտի դառնար։